Բարձր սիրելի քաղաքացիներ, պետության մասին առաջին զրույցի ժամանակ ես անդրադարձա եւ արձանագրեցի, որ ժողովրդավարական պետության կամ ժողովրդապետության հիմքը քաղաքացին է եւ քաղաքացին ձևավորվում է այն պայմաններում, երբ նա գիտակցաբար այսպես կոչված բացարձակ ազատության գաղափարից որոշակի նահանջ է կատարում եւ կամավոր կերպով կատարում է իր ազատության որոշակի սահմանափակումներ։ Եվ ահա, եթե պատկերացնեինք ազատությունը եւ ազատության սահմանափակումները որպես ուղղահայաց եւ հորիզոնական առանցքներ, ահա այդ առանցքների հատման կետում առաջանում է իրավունքը, բայց այսօր ես ուզում եմ եւս մի կոմպոնենտ ավելացնել, արձանագրելով, որ այդ հատման կետում առաջանում է նաև պարտականությունը, եւ այսօրվա իմ ասելիքը հետեւյալն է, որ իրավունքը իրականում պարտականության հայելին է կամ պարտականությունն է իրավունքի հայելին, դրանք փոխադարձաբար են, որովհետեւ այն, ինչ իմ պարտականությունն է, ուրիշի իրավունքն է, կամ այն, ինչ իմ իրավունքն է, ուրիշի պարտականությունն է, եւ այս բալանսի հավասարակշռության մեջ պետք է գոյատևի, գոյություն ունենա։ Ինչ նկատի ունեմ, օրինակ, երբ որ կա կյանքի իրավունք, կա չսպանելու պարտականություն, կամ ասենք օրինակ ավտոմեքենան կանոններով վարելու պարտականություն, որպեսզի ուրիշի կյանքը վտանգի տակ չդնենք։ Երբ կա սեփականության իրավունք, կա չգողանալու պարտականություն, ուրիշի ունեցվածքը չվնասելու պարտականություն, որպեսզի ապահովի սեփականության իրավունքը։ Եվ այստեղ ամենակարևոր նրբություններից մեկը եւ առանձնահատկություններից մեկը հետեւյալն է, որ պարտականությունները իրականում իրավունքները ուժեղացնելու համար են։ Եթե ես ստանձնում եմ պարտականություն որպես քաղաքացի, իմ այսօրվա կարգավիճակը, եկեք մի պահ մոռանանք, եթե ես որպես քաղաքացի ստանձնում եմ պարտականություն, դա ուժեղացնում է իմ իրավունքը, որովհետեւ եթե քաղաքացին չի գողանում, ինչքան չի գողանում, այնքան ավելի շատ ինքը պաշտպանված է իրավունքով, բայց սա իմաստ ունի եւ տեղի է ունենում հավաքականության մեջ, որովհետեւ եթե սա այս իրավունքը եւ պարտականությունները լինեն մի քաղաքացունը, դա իմաստ չունի, որովհետեւ դա չի գործի, դա կարող է գոյություն ունենալ հավաքականության մեջ, որը նշանակում է, որ հավաքականության մեջ ժողովուրդը, այսինքն քաղաքացիների ամբողջությունը պայմանավորվում է իրավունքների եւ պարտականությունների շուրջ, այսինքն այդ առանցքի հատման կետը պետք է ժողովուրդը որոշի։ Հիմա խնդիրն այն է, որ մեր իրականության մեջ մենք երբեմն չենք արձանագրում այս կարևոր փաստը, մենք երբեմն ինքներս մեզ չենք ընկալում որպես մեր իրավունքի աղբյուր, երբեմն մենք ինքներս մեզ չենք ընկալում որպես պարտականությունների աղբյուր, այսինքն մենք ենք սահմանել պարտականությունները եւ մենք ենք սահմանել իրավունքները, եւ ոչ թե ուրիշ մեկն է մեզ տվել, մեզ տվել այդ իրավունքները եւ պարտականությունները, որովհետեւ շատ դեպքերում, երբ որ մենք ընկալում ենք, թե ուրիշն է պարտականությունը դրել մեր ուսերին կամ ուրիշն է այդ իրավունքը մեզ տվել, առաջինը նախ մենք օտարվում ենք այդ իրավունքից եւ պարտականությունից, դա ընկալում ենք որպես կալանք, ձերբակալություն, իսկ իրավունքի դեպքում մեզ ստորադաշտում ենք այն պոտենցիալ ուրիշին, որը մեզ ենթադրում ենք, թե իրավունք է տվել, եւ սա սխալ է ոչ միայն գործնական առումով, սա սխալ է այն առումով, որ թույլատրում է մեր ինքնիշխանության զգացումը եւ ընկալումը, որովհետև ինքնիշխանությունը հենց սրա մասին է, որ մենք մեզ համար սահմանում ենք իրավունքներ, մեզ համար սահմանում ենք պարտականություններ, եւ կարեւոր է, որ սա ոչ թե լինի միայն դե յուրե ձևակերպում, այլ սա լինի համատարած քաղաքացիական գիտակցություն եւ ենթագիտակցություն։ Ինչքանով է այսպես այս ամենը մեր իրականության մեջ, մտածելու հարց է, պետք է մտածել այդ հարցին անդրադառնալը չափազանց կարևոր է, եւ ես առաջիկա զրույցներից մեկում կանդրադառնամ այդ հարցին։ Շնորհակալ եմ շատ։